Արդեն 21 տարի Քաջարան քաղաքում դեկտեմբերի 24-ը դիմավորում են խոնարհված գլուխներով եւ արցունքոտ աչքերով։ 1992 թվականին նույն օրը Ագարա գյուղի ինքնապաշտպանության ժամանակ հերոսի մահով ընկան Քաջարանցի 7 ազատամարտիկներ։ Ժամանակն անզոր է բթացնել կորստի ցավը եւ յուրաքանչյուր տարի դեկտեմբերի 24-ին նրանց համակարգախացիները այցելում են տեղի եղբայրական գերեզման։ Քաջազուն զինվորների հիշատակն ամառ պահելու համար։ Շատ հիշարժան օր է եւ բոլոր քաջանցիներ խոնարհում են այսօրվա վրա, դեկտեմբերի 24-ի, միանգամից մեր քաղաքում զոհվեցին եւ վիրավորվեցին մոտ 10 հոգի։ Արժանի հիշատակ մատուցենք մեր զոհվածներին եւ ցանկանանք, որ այս այցելությունները միշտ մեր մեջ առաջացնեն պատասխանատվություն ապագա օրվա նկատմամբ, խաղաղությունը պաշտպանելու համար։ Խաղաղությունը այսօր փխրուն է եւ այն պաշտպանելու համար այսօր պետք է մենք մտածենք մեր երեխաների, մեր ապագայի, մեր հայրենիքի մասին։ Առավոտյան քաղաքային Պանթեոն այցելեց նաև Քաջարանի քաղաքապետ Վարդան Գևորքյանը։ Ծաղկեդրման արարողությունից հետո Քաջարանի տարածաշրջանի հոգևոր հովիվ Տեր Ահարոն Քահանամելքոմյանը զոհված ազատամարտիկների հուշաքարի մոտ աղոթեց նրանց հոգու խաղաղության համար։ Հոգվոց ընդհանգուցելով Քրիստոս Աստված, արահանգիստ եւ ողորմություն եւ մեզ մեղավորածը շնորհի աստողություն հանցանած։ Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Քրիստոս, որդի Աստուծո անոխակալ եւ բարեգութ, գթա քո արարչական սիրոյի հոգիս հանգուցած ծառայից քոց, մանավանդ նահատակացն արցախյան պատերազմից։ Հիշատակի օրվան նվիրված միջոցառումները շարունակվեցին թիվ 1 միջնակարգ դպրոցում։ Տեղի 8-րդ դասարանի աշակերտները ռազմահայրենասիրական բաց դաս էին կազմակերպել, որն անցավ քաղաքապետի, արցախյան գոյամարտի ազատամարտիկների եւ այլ պատվավոր հյուրերի ներկայությամբ։ Դպրոցականների նպատակն էր ապացուցել, որ նրանք եւս ավագ սերնդի պես հասկանում են հայրենիքի սրբությունն ու պատրաստ են տեր կանգնել իրենց մայր հողին։ Թիվ զոհերի ձայները հողից գալիս խառնվում են իմ սրտի ձայնին։ Հոգիս արվում է անմար կրակից, վրեժի հուրն է ժատքում իմ գլխից։ Դե ելեք հայրը, ժամն է միանալ, զենք վերցրեք հայրը, ժամն է հայ մնալ։ Դե ելեք հայրը, թուքին ջախջախին, մեր հին հողերից նրանց դուրսն է։ Ցավում եմ ես խղճի նման, վերքի նման մոխում եմ դա։ Ահ, ինչ ասել, ուշ ծնեցի, ես քեզ արյուն պիտի տայի, Էրզրումից ու Լեռներում, ես առնակահ մի ֆիդայի։ Աշակերտները շեշտեցին, որ միջոցառումը նվիրված է անմահներին, սրտի կանչով մարտի նետված հերոսներին։ Նրանց երախտիքի լավագույն դրսևորումը արժանի փոխարինողներ դառնալն է։ Իսկ որպեսզի հյուրերը համոզված լինեն, որ մեր երկիրը հուսալի պաշտպաններ կունենա ապագայում, դասի ավարտին ցուցադրվեց զինվորական հրամաններ կատարելու վարպետությունը։ Երբ մենք կարողանանք տարանջատենք կենցաղայինը եւ հայրենասիրությունը, այդ ժամանակ աշխարհում մեզ ոչ ոք չի կարողանալու իր կամքը թերադրի։ Այն օր, երբ մենք մտածենք կենցաղայինի եւ նեղ ազնական հաճույքների համար, մենք միշտ ունենք կամակատարներ։ Ամեն ինչ ժամանակավոր է, ամեն ինչ անցողիկ է, մնայուն է հայրենիքը եւ հավերժ փառք մեր բոլոր նահատակներին, նրանց որոնց արյան ամփոփած են ազատագրված մեր տարածքները։ Եվ ինչքան էլ բարբաճան, ինչքան էլ հաչան արևմտյան եւ արևելյան բոլոր տարածաշրջաններում, մենք արյա մեջ, հողի մեջ արյուն ենք դրել եւ նրանցից այսօր ծնում են բուրավետ ծաղիկներ։ Եթե հայս ուրեմն զինվոր ես միշտ, անկախ նրանից, թե քո ձեռքին դրի չէ խաչ, թե զենք, այսօր ոքի կոչման օր է, այդ ոքի կոչման օրը միայն այսօր չէ, եւ որպեսզի մենք ապրենք, եթե մենք հայ ենք, պիտի արժևորենք արժեքները։ Այսօրվա միջոցառումը արժեքների արժևորում էր այն իմաստով, որ եթե մենք ապրում ենք, մենք պետք է հիշենք ապրելով, մենք պետք է հիշենք, որ ապրենք։ Հավերժ փառք մեր տղաներին, ովքեր իրենց կյանքը զոհեցին հանուն այսօրվա։ Հայրենասիրությունը զուտ ոք բան չէ, հայրենասիրությունը լավ գործ կատարելն է հայրենիքի համար եւ առասարակ այս հայրենիքում ապրել հայրենասիրությունը, մեր ներդրումով ապրել հայրենասիրությունը։
De իսկ օրվա վերջում հյուրերը ծանոթացան Քաջարանի թիվ 1 միջնակարգ դպրոցի զինանոցներին եւ փորձարկեցին ուսումնական զենքերը։ Քաջերին, միայն Քաջերին է լսում եւ զորավիգում պատերազմի քմահաճաստվածը։ Քաջերին, միայն Քաջերին է ծնում Քաջարանի բեղուն արգանդը։ Երկնաքեր սարերի գրկում ծվարած լեգենդն է հյուսում իր զավակների։ Քաջ Քաջարանցու, ով այս սարերից, այս հողոջրից իր կյանքն է կերտում, իր իսկ լեգենդը։ Ամեն մի քաղաք իր կենսագրությունն ունի, որը հյուսվում է իր զավակների կյանքով։ Եթե թերթենք հայոց պատմության էջերը, ապա կտեսնենք, որ միշտ հաղթել է նա, ով արդեն հաղթել է իրեն, ով իր մեջ մերցնելու չափ թուլացրել է մահվան երկյուղը։ Հայրենիքի զինվոր լինելու հնարավորությունը բոլորին է տրվում, բայց ոչ բոլորին է հաջողվում դառնալ հայրենյաց պատվի զինվոր։ Հենց այսպիսին է հիշում Քաջարանը իր 7 անվախ նվիրյալներին՝ հայրենյաց պատվի 7 զինվոր. Արթուր Հրանտի Մարկարյան, Սասուն Շահենի Սարգսյան, Արայի Քրաչիկի Մելքումյան, Աշոտ Հրանտի Ալեքսանյան, Ռուբեն Շմավոնի Դադայան, Աշոտ Աղաբեկի Նանյան, Խաչատուր Սմբատի Բաբայան։ Տղաներ, որոնցից ամեն մեկն իր ծնունդով երջանկացրեց իրեն ծնողներին, պարզ ու անկեղծ մանկություն են ապրել, սովորել ու ավարտել Քաջարանի համար 1 և 2 միջնակարգ դպրոցները, ծառայության անցել խորհրդային բանակում, վերադարձել ու աշխատել հայրենի քաղաքում։ Իրենց համեստությամբ ու առաքինի կերպարներով աչքի են ընկել ամեն տեղ, սիրել ու սիրվել շրջապատում, հարգել իրենցից մեծերին։ Քչախոս, համեստ, բայց սրամիտ տղաներ էին, անողոք անարդարության նկատմամբ։ Գրեթե տարեկակիցներ էին, տարբեր ընտանիքներից սերող զարմանալիորեն միանման բնավորություններ և փաստորեն նաև ճակատագրեր։ 1988 թվական պատմական այս տարեթիվը եկավ վերափոխելու այն ամենն, ինչը թվում էր, թե մեկն միշտ սրտաճել էր մեր գիտակցությանն ու մեր կենսաձևին։ Մի քանի տարվա ընթացքում փլուզվեց մինչ այդ հանսասան թվացող խորհրդային հասարակարգը, փլուզվեց խորհրդային նախկին երկրներին կանգնեցնելով քաղաքական, տնտեսական ու սոցիալական խնդիրների առջև։ Այդ խնդիրներից զատ Հայաստանը ստիպված էր դիմակայել նաև երկրի անվտանգությանը սպառնացող վտանգներին, այն է, ադրբեջանական ոտնձգություններից պաշտպանել հայ-ադրբեջանական պետական սահմանը և ապահովել Արցախի ժողովրդի հայրենի հողում ապրելու իրավունքը։ Այս խնդիրների լուծման նպատակով հազարավոր հայորդիներ կամավորական հիմունքներով ընդգրկվեցին տարերայնորեն ստեղծված ջոկատների կազմում։ Եվ հայոց պատմության մեջ գրվեց այսպես. 1992 թվականի դեկտեմբերն էր, Կապանի ու սահմանամերձ գյուղերի վիճակ նորհասական էր, ինքնապաշտպանական խմբերը ետ էին շպրտում անընդհատ գրոհող թշնամուն։ Քաջարանի վաշտի հեռախոսը երկարատև ու չարագուժ զրնգաց, Բոթաբերզանգը Կապանից էր, հրաման կար, շտաբ հավաքվել, արագ հրաժեշտ տվեցին սիրելիներին և ուղևորվեցին Կապան։ Ճանապարհին լուր էին, տեղ հասան, ստանալով զենքի նվազ պաշար սպասում էին, և ահա հաջորդ հրամանը, միանալ Քաջարանի մյուս ջոկատին, տարածաշրջանի սահմաններ վտանգված, թշնամին հայրենի հողում էր, պետք էր ազատագրել այն։ Մարտական տրամադրված և տոգորված վրեժի ցասմամբ տղաները հասան Ագարագյուղ և վճռական գրոհի անցան։ Մի քանի ժամում ճեղքեցին վտանգն ու ազատագրեցին հայրենի սահմանները։ 15 էին, ընդամենը 15-ը, մինչև ատամները զինված թշնամու դեմ։ Հաղթանակը մերն էր, տղաներն ուրախ էին, մինչ այն պահը, երբ նեն Գուչարամիտ մի հարված կտրեց 7 ընկերների կյանքի թելը։ Այսքանը, մինչև վերջին փամփուշտը արիաբար կրվեցին, նրանք մեր ազգի պարծանքներն են, ահա նրանք։ Արթուր Հրանտիկի Մարկարյան, Սասուն Շահենի Սարգսյան, Արայի Քրաչիկի Մելքումյան, Աշոտ Հրանտիկի Ալեքսանյան, Ռուբեն Շմավոնի Դադայան, Աշոտ Աղաբեկի Նանյան, Խաչատուր Սմբատի Բաբայան։ Յուրաքանչյուր ժամանակահատված ունի իր դրսևորման ձևը, հաճախ այն աչքի է ընկնում հերոսական դրվագների առատությամբ, իսկ հաճախ էլ բնութագրվում է թույլ կողմերով։ Կապանի ու Քաջարանի ինքնապաշտպանության օրագիր էջերը առավել շատ հարուստ են դրսևորման առաջին տարբերակով, որովհետև դրանք գրվել են ժամանակի հրամայականով և արդարության պահանջով։ 7-ը 177-ից, ովքեր ննջում են համալիրում,
Նրանց հիշատակի հանդեպ ակնածանքը կյանքի ու հավերժության խորը մտածումների տեղիք է տալիս։ Ագարակում նրանց հիշատակին նվիրված խաչքար են տեղադրել, որտեղ ամեն տարի դեկտեմբերի 24-ին ծաղկեդրում են կատարում նրանց 8 ընկերներն ու բոլոր ապրողները։ Ես աշխատասեր ամեն մի հարցով զբաղվող եւ սպորտով եւ ընդհանրապես աշխատանքի բնության մեջ իրան գերեցիկ պահելով իրան մեծոտ խելոքթյան ճանաչում բոլոր ընկերներին, ընկերասերության եւ աշխատասերությունն է նույնն էլի պատճանշտան։ Ես հարցում ինչպես միշտ էլ հիշում եք, վերեք լուծում է փոքրին ամ ինչպես նշել եք, Արայիկ, անհատ անում տարբ եք միշտ նշում եք, Արայիկը կան հոնիք, ոնց որ հաշում եք են թանի է, բայց ինչ զողված, բայց իրան անունում միշտ վերեք լուծում հիշում է։ Ինք տարիկան չել, առանդ բախանարում, մուտ տեղել ուղարդում ենք մուտ։ Շատ մարսան մոտ էր, սրտով սրտապերակ էլ եմ ուտարսում։ Դիգերով էր, ինկերի հանդիպ, մեծի հանդիպ։ Փոքր ժամանակ ինչ որ հազարան ենք, առանդ որեցի մի խոսքի, մի կատարում էր, պարտաճան անչեր, սիրում էր, որ գործը ինքանի, սիրում էր, որ եւ հանձնարարի գործում, եւ պատանից։ Ինչքան որ դպրոցից սկսած մինչև աշխատանքի ժամանակ էր, ինքը սիրում էր, որ մեկին օգներ։ Երկրաշարժ տարիներին, որ լսեց երկրաշարժ արդեն պիտողություն, առաջ եկին, կազմակերպեցին աշխատանքի տեղ ֆաբրիկայից գնացին, 15 օր լինի լեննական։ Ուասունով թե երկրաշարժ ժամանակ եւ գյուղում էիք ապրում, աշատով հոգոր երեխա է, որոցի մեջ պարկալ երկրաշարժ եղա, մերս կանչել, բալի ջան վերկացեք երկրաշարժը, վերկացած բնի դուրս եկանք, աշատ էին թողեցի կորորոցի մեջ եկա, գյուղը մեջ է նորեց վազելով հետ գնացիք, բնից հանեցիք, գրկեցիք բերեցիք, գյուղը մեջ կանեցիք։ Մուրբենը շատ ուրախ ազնիմ երեխա էր, մանկապարտեզից հետո դպրոց հաճախեցող, չմիջնանքը դպրոցը, նանց հետո Հապանիշի նարական տեխնիկոմը, շենը տեխնիկոմ նավարտելուց հետո Ռուբենը անդամուգայուրդ սովետական բանակում ծարայելու, ծարայեց 2 տարի ու եկավ անդամագրվեց Խաջանիշ բնձավորելներին կոմբինատում աշխատելու։ Նան ուներ մեծ ընկերական շրջապատ, ընկերները բոլորը նան սիրում էին, հարգում էին, պատվում էին ամեն ինչով, որտեղ ինքը շատ ազնիվ տղա էր, նան չուներ ոչ մի բան, չուներ համարյա թե բոլորը ընկերների մոտ էր, շերուց հերեք։ Փոքր ժամանակը թողում էի ես միշտ սմենով աշխատել, թողում էի մեծ երեխաներին հյուսի տակ գնում, երեխաներն էին նրան պահում, ոնց եմ մեծացել էլ, մեկ էլ վերջ օրը ես իմ ձեռքով ճանապարհել, Աշոտը եկավ տուն նստեց, ճաշը լցրի գերավ, այդ մոմենտը չեմ ուզում էի հիշում, ոնց ես իրան ստիպեցի, որ Աշոտ վերկաց գնա երեխանի հիվանդակ, այ մամա ասում է, կգնամ էլի ինչ կա, ես այդ մոմենտը միանգամից չեմ մոռանում։ Խաչատուրը ուներ շատ հանգիստ բնավորություն, Խաչատուրը միշտ սիրում էր, երբ աշխատանքից տուն էր վերադարձում, երեխաների հետ կատակել, ծիծաղել, եւ
մեր խաչատուրի հետ շատ լավ ամուսիններ էինք, իրար շատ է լավ էինք հասկանում։ 1994 թվականի օգոստոսի 24-ից կոչվում է նիստի որոշումով, կոչվում է Արթուր Մարգարյանի անվան դպրոց։ Չգիտեմ, 3 ամսի 12-ին հաղորդում Կարխափանից ցույց են տալիս, թե ինչպես են մեծարում մեր զոհված երիտասարդներին, Կապանի երիտասարդներին։ Ցույց տվեցին դպրոցը, Միկրոբի անվան դպրոցը, հիշատակի օրներ նրա։ Ես ուզում եմ, որ բոլոր տղաներին, բոլորին, այն 22 երիտասարդներին, որ պարգած են մեր այսպես կոչված բջելույում, ջհել մատաղ տղաների հիշատակը վար պահեն և բոլորին հիշեն, որ երբեք ոչ մեկը չմոռացվի, ոչ մեկը անտեղի չկորչվի։ Հետ գրություն։ Ամենասուրբ ժառանգությունը, որ պիտի փոխանցենք հասակ առնող սերնդին, ազատ և ինքնիշխան հայրենիքն է, անկախ պետականությունը, հայոց հողի վրա տիրոջ իրավունքով ու հպարտությամբ ապրելու գերագույն շնորհը, որպեսզի հայոց աշխարհում ծնված մանուկը երբեք չտեսնի պատերազմի արհավիրք, առավել ևս օտարի լուծ ու կորուսված հայրենիքի ցավ։ Այդ նրանք են վաղահամալրելու մեր բանակի շարքերը, պաշտպանելու հայրենիքի սահմանները ցանկացած ոտնձուկությունից, որպեսզի հարատև լինի հայոց երթը դեպի հավերժություն։ Կրթական համակարգը այն ոլորտներից է, որտեղ անընդհատ փոփոխություններ են արձանագրվում, նոր արարությունների պակաս էլ չի զգացվում։ Ըստ այդմ էլ փոխվում են կրթօջախների աշխատանքային գործառույթները։ Խոսքը վերաբերում է և հանրակրթական և բարձրագույն ուսումնական հաստատություններին։ Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանի Կապանի մասնաճյուղում ընդառաջ գնալով ժամանակի պահանջին այսօր կազմակերպել էր ուսանողական ֆորում։ Ուսանողական ֆորումը առաջին անգամ է կազմակերպվում և հիմնական նպատակն է ուսանողներին համախմբել կրթության գիտության շուրջ, նրանց դրդել ինքնակրթության ստեղծագործ աշխատանքին և հասկացնել հարց ու պատասխանով մտքերի փոխանակությամբ, որ ցանկացած հասարակության ապագա կերտում է երիտասարդությունը և որ իրոք նրանք կարող իրական հզոր ուժ են։ Ֆորումին մասնակցեցին առաջին և երկրորդ կուրսի ուսանողներ։ Քրիստինա Մարգարյանի խոսքով ֆորում կազմակերպելու գաղափարը լայն արձագանք գտավ մասնակիցների շարքերում։ Պետք է նշեմ, որ երբ թեմաներ առաջարկել եմ, միանգամից մեծ ու արագ արձագանք եմ նկատել ու դա շատ ուրախալի է։ Դա արդեն նշանակում է, որ միևնույնը չէ, ինչ համակարգում են սովորում, ինչ գիտելիքներ և ինչպես են ստանում։ Ելույթները հիմնականում վերաբերում էին կրթական ոլորտի բարեփոխումներին, դրանց ազդեցությանը ուսանող դասախոս հարաբերություններին։ Մեծ է կարևորությունը կատարել այնպիսի հետազոտություններ, որոնք հնարավորություն կտան ձեռք բերել և բազմակողմանի տեղեկատվություն կրթական համակարգի տարելի, բաղկացուցիչ մասերի, հոգեբանական ազդեցությունների և նշանակությունների մասի ընթացող բարեփոխումների ժամանակ։ Հոգեբանական հարցերի կարևորությունը այլ ավելի է մեծանում, հաշվի առնելով, որ ժամանակակից հոգեբանությունը մեծ տեղ է տալիս ինքնիրականացման, սեփական ներուժի դրսևորման և զարգացման հետ կապված խնդիրների։ Հենց այս համատեքստում է, որ հարց է առաջանում. ինչպես կարող են փոխկապակցված լինել արդի կրթական համակարգի բարեփոխումները անձնային ներուժի դուրսբերման և ինքնիրականացման հետ, և ինչքանով են դրանց հաջողությունները պայմանավորված մեկը մյուսով։ Դասախոսի մանկավարժական գործունեության հաջողությունը պայմանավորված է նրա մասնագիտական մտահոգությամբ և ինտելեկտի շրջահայությամբ, հռետորական կարողություններ ու դերասանական վարպետություն։ Ուսանողները գնահատում են դասախոսի խոսքի մշակույթը, հստակ շեշտադրումներն ու կարճատև դադարները, շարադրման առոգանությունն ու տեմպը, հումորի զգացումը, թևավոր արտահայտությունները, հոգեբանական մտածելակերպ ու մանկավարժական դիրքորոշումներ, բարությունն ու մարդասիրությունը, մանկավարժական հաղորդակցման ոճ, առավել ընդունելի է մանկավարժական հաղորդակցման ժողովրդավարական ոճը, միևնույն ժամանակ դասավանդման վարպետությունը պայմանավորված է մանկավարժական հաղորդակցման ճկունությամբ, այն է հաղորդակցման բոլոր ոճերի իրադրային տիրապետմամբ։ Հաստատության տնօրեն Լեռնիկ Պետրոսյանը ողջ ունեց ուսանողների նախաձեռնությունը։ Նման ֆորումներ և այլ տիպի նմանատիպ միջոցառումները կօգնեն և ընդհանրապես ուսումնական գործընթացը ավելի թափանցիկ դարձնելու, արկաթերությունները վերհանելու, ուսանող դասախոս հարաբերությունները ավելի այսպես հարթ և մարդկային դարձնելու։ Այսօր գիտեք ինչ, ինչպես և ասենք հանրակրթության մեջ ընդունված է ասել աշակերտակենտրոն ուսուցում պետք է գերակայի, որպեսզի
սովորողների նախաձեռնությունը, ընդհանրապես զարգացվածությունը իր նպատակին հասնի։ Այդ նույն բանը պետք է ասել նաև բուհական կրթության համակարգում, որովհետև բուհական կրթությունը ինչ-որ մի տեղ հանրակրթության բարեփոխումների պետք է հետ չմնա։ Այս բարեփոխումները պետք է տեղափոխվեն նաև բուհական կրթության, իսկ այդ տեսակետից դարձյալ մենք պետք է սկսենք մտածել, և այդ գործընթացը իհարկե գնում է, և այսօրվա միջոցառումն էլ այդ նպատակներից մեկը դա է, որ մենք ուսանողակենտրոն, ասպես ուսուցում փորձենք կազմակերպել, զարգացնելով ուսանողի նախաձեռնությունը, նրա ասպես շփումները, նրա աշխարհայացքը և մնացած բոլոր խնդիրները։ Ճանապարհը դեպի կրթության բարձր որակի ապահովում պետք է հարթ լինի, քանի որ այսօրվա խելացի ուսանողը վաղվա մեր երկրի իմաստուն ղեկավարը կարող է լինել, իսկ դրանից կշահեն և երկիրը, և ժողովուրդը։ Անցած շաբաթ օրեկապանի մշակույթի կենտրոնի շախմատի սրահում անցկացվեց շախմատի հուշամրցաշար նվիրված խաղի սիրահար Գրիգոր Գևունցին։ Մրցաշարը կազմակերպել և անցեկացրել մարզային ֆեդերացիան նախագահ Սամվել Մարգարյանի գլխավորությամբ։ Հուշամրցաշարը նվիրված Գրիգոր Գևորքյանի ուստային, ինչպես ասում են շախմատասեր հասարակությունը, իր հուշամրցաշարն է, նրա հիշատակը հավերժացնելու համար մասնակցում են Կապան Քաջարան քաղաքի ուժեղագույն շախմատիստները, ինչպես նաև զուգահեռ անցեկացել 7-րդ կարգային շախմատիստները համար մրցաշար, մրցաշարի մասնակցում էին 26 շախմատիստներ տարբեր տարիքային խմբերում, ինչպես տեսնում եք, և առաջի 8 տեղի համար մրցանակներ կան, որը սահմանել է Սյունիքի մարզային ֆեդերացիան, հովանավորն է Զանգեզորի պղնձամոլորդինային կոմբինատը։ Մրցությանը ներկա էր նաև Գրիգոր Գևունցի որդին, նա նույնպես սիրում է շախմատ խաղալ, հաճախ էր հոր հետ խաղում, հավասարը հավասարի պես, և հաղթում էր, և պարտվում։ Շատ լավ նախաձեռնություն է, բնականաբար ֆեդերացիայի կողմից լավ բարյացակամություն, տենց կարելի ասել, լավ շախմատիստներ են հավաքվել, մթնոլորտը լավ է, լավ առաջնություն է ստացվում։ Խաղացողները հիմնականում դպրոցականներ էին իրենց ուսուցիչների հետ, ճիշտ է, երեխաների մեջ լավ խաղացողներ էլ կային և հիմնականում խաղում էին հաղթանակի համար։ Նման մրցաշարի ես միշտ մասնակցում եմ, ես ինքս շախմատի ուսուցիչ եմ, դասավանդում եմ, իմ ցանկությունն է, որ շախմատը շատ լավ զարգանա մեր երկրում, ընդհանրապես Հայաստանում, դա գերտերություն է շախմատային, և իմ աշակերտներին միշտ սովորեցնում եմ, առաջինը մտածիր, նոր քայլ կատարիր, կյանքում և շախմատում։ Սամվել Մարգարյանը նշեց, որ կփորձեն Գրիգոր Գևունցին նվիրված մրցաշարը ևս ավանդական դարձնել։ Քանի որ նա մեկ տարելից նոր է լրացել և առաջին մրցաշարն է, այս մրցաշարը նույնպես կլինի ավանդական, և ամեն տարի դեկտեմբերյան այս վերջին շաբաթվա ընթացքում եք այդ հուշամրցաշարները միշտ կանցկացնեք։ Խաղի ավարտին մրցանակային տեղ զբաղեցրած երեխաները նվերներ ստացան։